Էս կնիկը աչքերին կաթիլներ ա կաթացնում, վերջում չորսը կաթիլ ոտերի արանքն ա կաթացնում, էս մարդն ասում ա՝ «Այ կնիկ, էդ ի՞նչ ես անում»։ Էս կնիկն ասում ա՝ «Ինքն էլ շուտվանից նորմալ բան չի տեսել»։ Արա, вообще երկու ընկեր սաունայում լողնում են, մեկի ձեռից բան ա ընկնում, էսի կռանում ա, որ վեկալի, էն մյուս ընկերը գալի հետևից կոխում ա, էսի մեջքը դզում, ասում ա՝ «Հա, բայց յանի խի տենց բան արիր էլի»։ Էն մյուս ընկերն ասում ա՝ «Հեն, հանեմ»։ Էսի ասում ա՝ «Չէ, դու հլը ինձ ասա, խի տենց բան արիր»։ Մի հատ էն քո պուպուլ անեկդոտներից պատմի, խնդանք, էլի։ Ասում ա, այս հեռավոր գյուղերից մեկում 10 ախպեր են ըլնում, սրանցից մեկը դեբիլ ա ըլնում ու ինը հատ ախպեր ա ունենում, էս ախպերներից մենակ մեկն ա պսակված ըլնում, ինքն էլ մի հատ հոյակապ անձնավորություն ա ըլնում։ Արա, вообще մի օր էս ախպերները հանդը գործ անելուց են ըլնում, էս պսակված ախպերը սաղ ախպերներին հավքում, ասում ա՝ «Տղեկ, вообще կնգաս կասկածում եմ դավաճանության մեջ»։ Էս ախպերներն ասում են, թե բա ոնց թե, էս ինչ ես էլի ասում, հլը մանրամասնի պատմի տենանք։ Ու էսի սկսում ա պատմել, вообще մի օր գործից ուշ տուն եկա, տենա մոտար տղամարդու կոշիկներ ա, մի քիչ առաջացա, անծանոթ օծանելիքի հոտ առա, էս ախպերներն ասում են՝ «Արա, դու աննորմալ չես, օծանելիքի հոտն առել ես, ինչ անես, չէիր կարում ցելի օծանելիքն առնեիր»։ Էսի ասում ա՝ «Է հա, ճիշտ ես ասում, բայց դու հլը լրիվ լսի, էդ պահից սկսած կասկած մտավ մեջս, հաջորդ օրը վեկալա զանգի կնգաս խափի, ասի, թե բա ես էսօր էթում եմ կողի գեղի հանդը կամանդիրովկի, էսօր ուշ եմ գալու, կամ է вообще չեմ գալու»։ Ու գնացի բալկոնում սատկա նստա, մի 15-20 րոպե անցավ, մի հատ սև գույնի ավտո եկավ, մեջից մի հատ եզի գլուխ իջավ, մի հատ մուսկուլնի, էսի ծաղկեփունջը ձեռը եկավ, մտավ ներս, ծաղիկները դրեց դիվանին, կնգաս քաշեց կլերին ու սրանք իրար հետ սկսան սալտո ֆռալ։ Արա, էդ ինչ պրիոմներ էին անում, էդ ինչ պրիոմներ էին անում, արա, նենց պրիոմներ էին անում, մի պահ մոռացել էի ինչի համար ենք հավաքվել։ Բայց երբ որ սրանք պրծան, վախեցա հարձակվեմ վրեն, մտածեցի կտա ինձ տեկը սատկցնի, вообще խայտառակ կլնեմ։ Ասի գամ ձեզ ասեմ, իրար հետ էթանք սատկա նստենք, հենց էդի գա բռնենք ոտը, ողնուղեղից պոկենք, կոխենք ոռը։ Արա, էս ախպերներից էն ամենախելացին ասում ա՝ «Կայնեք հլը, ռաս ուշ կնիկդ քեզ դավաճանում ա, դու պտի իրանից բաժանվես»։ Էսի ասում ա՝ «Հա, պտի»։ Ասում ա՝ «Եթե պտի բաժանվես, ուրեմն քումար մեկ ա, ինչ կլնի իրա հետ дальше»։ Էսի ասում ա՝ «Հա, մեկ ա»։ Էս խելացի ախպերն ասում ա՝ «Դե ուրեմն ես մի հատ շատ ավելի լավ առաջարկ ունեմ։ Քելեք էդ իրադարձությունը запись անենք, էդ պոռնոն կգցենք ինտերնետ, մեջը լիքը փող կա, ռեզկի կդզվենք։ Հետո նոր կբռնենք դրանք սատկցնենք»։ Էս ախպերներն ասում են՝ «Հա, ախպեր, շատ լավ բան ես ասում, давай տենց է անենք»։ Էս ախպերներից մեկը էդ հում պապու հեռախոսը գողնում բերում ա, դե պապու հեռախոսն էլ 8800 ա ալնում, Sirocco Gold։ В общем, էս ախպերները կազմակերպվում, հլնում ընկնում են մեյդան, հասնում են տեղ, սկսում են սատկա նստել։ Արա, մեկը մտնում ա գարդերոբի մեջ, մեկը մտնում ա դիվանի հետևը, էն մեկը вообще մտնում ա տեղաշորի մեջ։ Էս ախպերներն ասում են՝ «Լավ չես, այ դալբայոբ, դուս արի տեից, պալիտ կլնես»։ Էսի նեղանում ա, հելնում թողը մեթը մա։ В общем, սաղ պաղկվում են, հեռախոսով запись-ը միացնում են, էս գյադեն զանգում կնգան, ասում ա, թե բա ես էսօր էթում եմ կողի գեղի հանդը կամանդիրովկի, էսօր ուշ եմ գալու, կամ է вообще չեմ գալու, ու անջտում ա։ Արա, մի 15-20 րոպե չանցած մի հատ սև գույնի S-կլաս ա գալի, մեջից մի հատ մուսկուլոտ եզ ա իջնում, արա, լրիվ կուլտուրիստ, տո էլ բիցեպս, տո էլ տրիցեպս, սենց զռլամա փաչեքով, անունն է Արնոլդ։ Արա, էսի ծաղկեփունջը ձեռը մտնում ա ներս, ծաղիկները դնում ա դիվանին, էս գյադու կնգան քաշում ա կլերին ու սրանք սկսում են սալտո ֆռալ։ Ես ասեմ ռնդատ, դու ասա ֆլյակ, ես ասեմ бедро, դու ասա через себя, ես ասեմ ուրամավաշի, դու ասա ուշիրոգերի։ Արա, в общем, մի հատ յոբր ակրոբատ։ Էս ախպերներն է բերանները բաց նայում են, համ է запись են անում ու սպասում են, երբ պտի պրծնեն էլի, արա, դրանք հենց պրծնում են, էս ախպերները запись-ն անջատում են ու հարձակվում են էդ եզի վրա, արա, նենց են տփում, սատկցնում են։ Մի չորս հոգով ձեռները բռնում են, մի չորս հոգով էլ էս աջ ոտն են բռնում, սկսում են քաշել, արա, քաշում, քաշում են, չի պոկվում, քաշում, քաշում են, չի պոկվում։ Էն ամենախելացի ախպերը ասում ա՝ «Արա, այ դեբիլներ, չեք ջոգում, որ էդի պինդ ոտն ա, էն մյուսը քաշեք»։ Էս ախպերները էդ աջ ոտը գցում են գետին, էն ձախն են վեկալում ու սկսում են պիզդեց քաշել, արա, քաշում, քաշում են, սենց մի հատ ռեզկի տալչոկ են տալի ու էդ ոտը պոկվում ա, բայց մի քիչ թեք ա պոկվում, ոռի կեսն է հետն ա պոկվում, ու դրանք տենց է չեն կարում էդ ոտը կոխեն ոռը, ֆռում քոռու փոշման էթում են, Բայց մի բանից ուրախացած են ելնում։ Արա, սրանք մտնում են ինտերնետ, պոռնոն գցում են սայթ, այն մտքով, որ էսա ռեզկի դզվելու են ու եթում են քնելու։ Առավոտը հելնում մտնում են սայթ ու տենան ինչ, վիդեոն զերո պռասմոտր, ոչ մի դիտում չի հավաքե։ Խի, ախպեր։ Է, հա, բա ում խերին ա 144-ը 122 պիքսելի վրա պոռնոն։ Այստեղ առաջանում ա բարձրորակ տեսախցիկներ ունենալու ցանկություն։ Ու էսքանից հետո էս 10 ախպերը հելնում սիկտիր են ելնում հանդը գործանելու, 10-ից 8-ը քոռ, էն մեկը դեբիլ, էն մեկն էլ անասուն։